Hayır. Zizaniz taksının incüş martı çünü. Miyen kelbe gari mod, mi martum zohveli arayın haru zinçara yok. Başpanıçan nakararı çünü boruşuyla, minç materi verçe, şehra parakel, zohvasneri masin tehekatı çünü. Marta piyetiz, mez kanatıçam dinerim verdeli cevan. Այսն տասկուններան հարազատները զանգահարում են իրենց ծանոթներին, հարցնելով ոչ են նրանց զավակները, թե ոչ։ Կամավորներից օգուտ չկա, նրանք ուչապ են առաջացնում և վախճանվում են առաջին մարդում։ Ղարաբաղում անպատրաստ մարդկանց զինվորական համազգեստ են հարցնում և ուղարկում առաջնագիծ։ Կելբաջարի ճանապարհի փակ լինելու, իսկ Լաչինի ճանապարհը չափազանց բեռնազվածության պատճառով Ղարաբաղ զինամթերքի և դեղամիջոցների մատակարարումը դարձել է անհնար։ Ձեր զինվորները քաջություն են դրսևորում, բայց նրանք դատապարտված են, ինչքան երկար տևում է մարտերը, այնքան շատ մարդիկ լքում են Ղարաբաղը։ Հայաստանը պետք է կանգ առնի, որպեսի Ղարաբաղը չզրկվի հայ բնակչությունից։ Մարտերի դատարացման և բանակցությունների վերսկսման դեպքում նրանց իրավունքները կապահովվի։ Ատելություն ու հայրանների հետ խաղաղության մթնոլորտ ու չապրելու ծանկությունը չեն բերի ոչ ձեզ, ոչ էլ ապակա սերունդներին ուրախություն և բարգավաճում։ Քանի դեռ ուշ չէ, ուշքի եկեք, որովհետև ձեր ազգակիցների մահվան պատասխանատվությունը կրում են նրանք, ովքեր նետել են մարդկանց արյունոտ ժողքի մեջ և վտանգել հայ ժողովրդի ապակա։ Sağ olasın, hadi hadi hadi. Sağ olasın, sağ olasın.
Baxın, nə baxsan, ha? Nə tərəf baxır? Привет, как дела? Нормально? Aa, öyle falçı olalım. Çakılır kim ha? Abla tutmur kimdi bunu koyu? Bak arkasın ne olsun, sıra şimdi. Kahve de kaçtılar.